Մեկ այլ կարևոր հարց վերաբերում է հանրային տեղեկությունների մասին օրենքին։ Այստեղ տեսեք, մենք շատ հաճախ հանդիպում ենք քաղաքացիների անձնական տվյալների չհիմնավորված տեսքով կամ հրապարակմանը կամ չհիմնավորված տեսքով քաղաքացու պահանջի հիման վրա տեղեկություն չտրամադրելու։ Այսինքն երկուսն էլ հավասարաչափ այսօր խախտում են մարդու իրավունքները։ Ու մենք այսօր ցավոք սրտի այս մասով չենք կարողացել արդյունավետ մեխանիզմ գտնել։ Հիմա թեև հանրային տեղեկությունը այս դեպքում օրինակ վերաբերում է բացառապես պետական մարմիններում կամ տեղական ինքնակառավարման մարմիններում իրենց լիազորությունների շրջանակում հավաքագրված տեղեկությանը, բայց օրինակ անցանկալի անձանց վերաբերյալ տեղեկություններ։ Ըստ գործող այսօրվա օրենքի, այս տեղեկությունները չեն կարող հայտնվել տեղեկությունները չմշակող կամ համապատասխան լիազորություն չունեցող անձանց մոտ։ Բայց բանից պարզվում է, որ այսօր հայտնվում են։ Օրինակ, վարչապետի աշխատակազմի մոտ հայտնվում է անցանկալի անձի վերաբերյալ տեղեկություն, որը օրենքով իրավունք չունի հայտնվի այնտեղ։ Օրենքն է արգելում։ Եվ երբ որ հարցում ես, ասում ես ո՞նց, բա ինչ ձևով պիտի պաշտպանվի, պատասխան չկա։ Ուղղակի չկա։ Բոլոր գերատեսչությունները, որոնց համար հասանելի է անցանկալի անձանց տեղեկատվության բազան, բոլորը հերքում են, որ իրենք չեն տվել դա։ Բա որ չեն տվել, ո՞րդուց հայտնվեց դա։ Եվ եթե չեն տվել ու հայտնվել է, ով է պատասխանատվությունը կրում։ Այս տիպի հարցերը, այս օրենսդրական կարգավորման մեջ այս մակարդակում ցավոք լուծված չէ։ Ամենայն հավանականությամբ պետք է օրենսդրական փաթեթը համալրվի նոր օրենքով կամ առնվազն այդ օրենքում էլ լրացումներ կատարվի, քրեական եւ վարչական օրենսգրքերում համապատասխան փոփոխություններ կախված տեղեկատվության անվտանգության մակարդակից դրան համապատասխան պատասխանատվության միջոց կիրառելու առումով։ Եվ թեև պարոն Թունյանը ասում է, որ այս փաթեթը կապ չունի այն հարցի հետ, որ Գեղամ Մանուկյանը բարձրացրեց, իրականում կիբերանվտանգության համակարգի հետ կապ ունի։ Եվ կիբերանվտանգության, այո, համակարգը սա որպես կենտրոնական, որպես ուղղորդող, ուղենիշային ուղղություն, որպես պետություն, պետական քաղաքականություն ինքը չափազանց սկզբունքային ու կարևոր է, բայց ինքը չի կարող անտեսի այդ մնացած հարցերը։ Եթե անձի վերաբերյալ տեղեկատվությունը պաշտպանված չէ, այն պաշտպանված չէ նաև պետական մարմինների կողմից հնարավոր ոտնձգություններից։ Եթե կարող է մասնավոր հատվածում որևէ կերպ անձի վերաբերյալ տեղեկատվությունը հասանելի լինի, բնականաբար այդ տեղեկատվության հասանելիությունը օգտագործվում է նաև քաղաքական նպատակներով։ Ու պատահական չէ բերված օրինակը։ Եվ այսպես շարունակ, ու վերջին դիտարկումը վերաբերում է տեղեկատվական համակարգերի կարգավորման մարմնի մասին արդեն օրենքին։ Տեսեք, այստեղ թեև պահանջները սահմանված են, թե ով կարող է լինել հանձնաժողովի անդամ, բայց իմ կարծիքով երկրորդ մասում մի քիչ անորոշությունը շատ է, պարոն Հայրապետյան։ Երկրորդ մասում նախատեսում է, որ պետք է ոլորտի վերաբերյալ հանձնաժողովի անդամ կարող են լինել անձինք, ովքեր ունեն կիբերանվտանգության, տվյալների մշակման, պաշտպանության, օգտագործման կամ հեռահաղորդակցության, էլեկտրոնային հաղորդակցության ոլորտների օրենսդրության վերաբերյալ գիտելիքներ, որոնք կարող են հաստատվել գործատուի կողմից տրված աշխատանքային փորձի կամ կատարված աշխատանքի նկարագրության վերաբերյալ կամ այլ տեղեկատվությամբ։ Սա իմ կարծիքով չափազանց անորոշ ձևակերպում է, այն առումով, որ վերջերս չափանիշ է, չափորոշիչ է, հետո պիտի պարլամենտում գնահատվի, չէ՞։ Պատգամավորները պիտի քվեարկեն։ Ինչպես պիտի քվեարկեն, ով որ պատգամավորի ականջին փսփսացել է, որ այսի լավ մասնագետ է, դրանով քվեարկեն։ Կամ այս պահանջը պիտի հանել, կամ եթե կա համապատասխան ուրեմն կրթական ծրագիր, ասել որ օրինակ այդ սերտիֆիկացված
կրթական ծրագրով անցածն է այդ մարդը։ Այսինքն մի քիչ ավելի կոնկրետացում, որպեսզի հետագայում կիրառել լինի։ Այս պայդրությամբ նախագծերի փաթեթը մենք մեր խմբակցությունը քվեարկելու է ձեռնպահ, ակնկալելով, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում նաև մեր կողմից բարձրացված հարցերի լուծումներ կտրվի, եւ եթե տրվի, այն ինչ որ մենք ենք նաև առաջարկում, փոխենք մեր քվեարկությունը դեպի կողմ։